վետերանների ակումբի տաբլիչկեն մնացել է, սկսեցի 1900 скорее всего, որովհետև բազար կինկունի։ Այս խանութը շատ հետաքրքիր խանութ է, ստեղ կրնաք մտնիք, ակին հուշանվերներ կան, կրնաք տարազներով նկարվիք, այսպես մեր Գյումրվա տարազներով։ Սիկ ինչ է, օրինակ, սիկ Կարնո տարազ է։ Տեսեք, են բարը մինդալի դիտնի ֆարտուկի, ով են ամուսնացած կնոջ ֆարտուկ է, բանը, շորը դրկե։ Տարբեր ձևերի ֆոտո կա։ Անի ֆոտոսերվիս իրենք է, ու սպասենք կցեզի։ Ահա, սիկ իմ կարծիքովս մեծ հավանականություն էլի Ղազարոս Սարգսյանի սարքած շենքն է, բայց ճարտարապետական ոճը սաղ իրանն է, էլի, եթե տեքստիլի շենքերը հիշեք, մոտավորապես նույնն է։ Էլի կարմիր ու սև տուֆի խաղը, որ նորին կիրառել է ելնելով ամենափրկիչ եկեղեցու բանից, էլի, այդ իրա գունային ու ինքն էլ է, չէ, սև ու կարմիր տուֆից։ Ստեղ առաջ ակումբ էր, կինո կար, հետո բան դառավ, նկարիչների թանգարան, տարբեր բաների թանգարան էր, բայց ցավոք սրտի մահացավ։ Դերա ինչ կան, գիտեմ, ու հումից շենքը վաճառքի է հանած։ Այն դեմի շենքը вообще չեմ հիշում, որ սարքած, բայց ես ինչ կան կամ այդ շենքը կա։ Դեռ ներքևը Սբերբանկն էր, ինչ կան հիշեմ, Սբերբանկի մասնաճյուղն էր։ Հա, իսկ հիմնական մասը Սբերբանկի այն անկյունի շենքն էր Դավիթ Չիստիևի սարքած։ Այստեղից էլ չեմ հիշել, ստեղ ինչ էր առաջ, հետ չեմ հիշել։ Չգիտեմ, ինչի սկլերոզ է մոտս այդ մասով։ Դա դիմացի ինչ է։ Դիմացի տների մասին հեչ մարդ հեչ բան չգիտե, ինչքան կքրկրեմ չեմ գտնի։ Սա անկյունին էլ հիմա այս տունն է, բայց եփ է սարքած, ինչ է եղած։